Ben aslında kanal ben chips challenge. Kanım var yevim yev sen şeyi mekne bana sineği başmış şata ilgiler var. Katan en chips challenge. Sakın ben çingler kahvaltıs chips yev porsel dağıdan mek jopayım kanım kanı jopayım. Ay porsel ben mek inkneres patras ney. Değil, knatsing. Ունենք երկու տարբերակներ՝ լավաշ եւ կարտոֆիլ։ Քաշելու ենք որևէ մեկը, այնուհետեւ պատրաստենք։ Այստեղ մենք ունենք նաեւ համեմունքներ, որոնցով մենք մեր չիպսերի կտանք ավելի լավ համ։ Ունենք կարմիր սև փղբեղներ, աղ, սխտորի փոշի եւ տարբեր համեմունքների հավաքածու։ Դե ի՞նչ, սկսեցինք։ Չինգաչունգի տանը։ Լավաշը։ Ինչա՞ chips-ը, կարտոֆիլ։ Լավաշ, կարտոֆիլ։ Հա, դից մոտ է դրված լավաշը, այնպես որ սկսենք։ Առաջին մենք պետք է համեմունքները մի փոքր վերցնենք, խառնենք, որպեսզի chips-երին տակ ավելի լավ համ։ Սկսենք։ Չէ, նե։ Հիմա նա հարցնում է սրա մեջ, սա համեմունքների խառնությունն ու կարտոֆիլների վրա, հա։ Էլիարա։ Մի քիչ մեծ էի բերեմ քստեղ։ Չէ։ Սա խառնիչ է նոր, հա։ Չէ, հիմա աղարա։ Խառնի։ Վերջ, ապրես։ Հիմա լավաշ բան կարտոֆիլ դերում ես կողմ ու այնպես նայ։ Ավելի հարմարա ինձ որ կապաշխատել։ Ne, որ դիմացի մասն արում ես, միասնից խառնի, դիեն կողմը, որ բոլոր կարտոֆիլների դեր հելիք։ Հես իմը խառնի, խառնի ու էլի ավելացրայեն, նա իմը տարկիները չկա համին։ Հիմա սա համեմունքները դիցրան որտա։ Սա համեմունքը կստացվի։ Վերջ։ Դե հիմա նայ լավ խառնի, որովհետև սա համեմունքները մի կարտոֆիլի վրա է։ Շատ քիչ կանենք ձեթը, ասես կոնեմ ստեղ մենք շատ չենք։ Ես կանեմ խառնի։ Հիմա մենք դաբակի մի մասը կդնենք լավաշը, իսկ մի մասը կարտոֆիլը։ Մարի դերով փոխանցա։ Ուտես։
Չէ, ամեն մեջ քուրը դնես, վերջ։ Վերջնու։ Դե ի՞նչ հիմա այն կտեղափոխեմ ջերոց 5 րոպե։ Այնուտը կհանդեսենք։ Դե ի՞նչ մենք արդեն մեր չիպսերը հանել ենք ջերոցից թողնելով այն 5 րոպե։ Հիմա ես կփորձեմ սենչոյի չիպսից եւ նա կփորձի իմ չիպսից վերցնել։ Կապում չտամեր։ Իսկ հիմա մենք մեր չիպսերը կուտենք, տեսնենք ով ավելի արագ կուտի։ Ով ավելի արագ կուտի, նա էլ կհաղթի։ Մենք եկեք։ Ահա, գուլոդա։ ների բաժնում։ Չեմ մոռանում նաև follow-ներ մեր Instagram-ներին։ Լինքը կլինի նույնպես փնտակությունների բաժնում։ Կանպեք շատ շուտով։ Թե ինչ տեսնում։ Բայց